Հարազատ թշնամի հեռուստասերիալից հայտին դարձած դերասանուհի Լիկա Սալմանյանը երբեմն հրապարակումների անում Instagram-յան իր էջում ցուցադրելով իր առօրյան եւ աշխատանքը։ Այս անգամ վերջինս հրապարակել է իր ամուսնուց ստացած նվերը, որը iPhone 14 Pro Max է։ Վերջինս լուսանկարում շնորհակալություն է հայտնել իր ամուսնուն։ Նշենք, որ վերջին տարիներին Լիկան չի նկարահանվում ոչ մի նախագծում, չնայած մեծ մասսայականությանը նա որոշեց հեռանալ ոլորտից եւ իր ուժերը փորձել դիմահարդարման մեջ։ Նա սեփական գեղեցկության սրահ ունի, իսկ ասպարեզից հեռանալը հասարակությունը կապում է նրա ամուսնության հետ։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին եւ ամենաթեժ լուրերից։